Երեքամյա Տիգրանի ողբերգական մահից ցնցված ծափաթաղում հողին են հանձնել մեկ շաբաթ որոնումներից հետո գտնված փոքրիկի մարմինը։ Կադրերը չենք ցուցադրում հաշվի առնելով թեմայի զգայունությունը։ Գեղարքունիքի մարզպետարանում քննարկել են Տիգրանի ծնողներին ծնողական իրավունքից զրկելու եւ երեխաների հետագա խնամքի հարցը։ Թե ինչ որոշում են կայացրել, որևէ կերպ չկարողացանք պարզել։ Մարզպետարանից հեռախոսազանգերին չպատասխանեցին։ Ծափաթաղի վարչական շրջանի ղեկավար Դավիթ Գզողյանը այսօր ԵՄ-ի հետ զրույցում ասել է, որ փաստաթղթերով երեխայի թե մայրը, թե հայրը առողջ են։ Ընտանիքում մեկ երեխա ունի առողջական խնդիրներ, բայց դեռ որոնումների օրերին այնտեղ գնացած մեր թիմին գյուղացիներն ասել էին, որ ընտանիքում գրեթե բոլորը հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեն։ Երեխայի դին հայտնաբերելու հաջորդ օրը ներքին գործերի նախարարը բացահայտեց փոքրիկի մահվան հանգամանքները։ Սպանել է հայրը խեղդամահ անելու ճանապարհով։ Երեխայի հայրը նշել է, որ ներընտանեկան որոշակի հարցադրման շրջանակներում է վրա հասել դեպքը։ Նախարարի խոսքից ենթադրում ենք, հնարավոր է հայրը այս քայլին է դիմել այն բանից հետո, երբ պարզել է, որ ինքը չէ երեխայի կենսաբանական հայրը։ Շատ նախնական տվյալներով Տիգրանը մեծ եղբոր հետ է տնից դուրս եկել, ապա հանդիպել հորը։ Սպանության միակ վկան կարող էր լինել 5 տարեկան եղբայրը, որը սակայն չի խոսում։ Օրեր շարունակ երեխայի հետ աշխատած մասնագետների խոսքով տղան կոկորդն է ցույց տվել, երբ հարցրել են եղբոր մասին։ Հավանաբար ցանկացել է հասկացնել խեղդամահ արվելու մասին։ Երեխայի սպանության մեղադրանքով ձերբակալված հայրը Արմեն Հովանեսովը կալանավորվել է 2 ամսով։ Նախարարն ասում է, ահազանգը ստանալու առաջին օրվանից հոր կողմից երեխայի սպանության վարկածը եւս դիտարկել են իրավապահները։ Այդ դեպքում ինչպես է սպանություն կատարածը մի քանի անգամ տեղափոխել փոքրիկի դին, երբ 6 օր շարունակ Տիգրանին փնտրում էին հարյուրավոր ոստիկաններ ու կամավորներ։ Ինչու կասկածվող հայրը իրավապահների ուշադրության կենտրոնում չի եղել։ Ըստ նախնական ցուցմունքի երեխայի հոր նա երեխայի մարմնի տեղափոխություն է իրականացրել տարածքների։ Մի հետաքրքիր փաստ կա, որ հենց սկզբից ուշադրություն էր գրավել։ Երեխայի անհետանալու հենց հաջորդ օրը քրեական վարույթ էր հարուցվել սպանության հոդվածով։ Մերի Դանիելյան, Free Open Media։